շատ մեծ տարիքան։ Թոշակառու է հիմա ձեզ հետ խոսում։ Բարև ձեզ, ես ձեզ տելևիզորով տեսնում եմ։ Ձեզ սիրում են երեխաները։ Ինչի՞ց է Արամիչս։ Տաղանդը, ինքը կամ կա, կամ չկա։ Եկեք։ Հա դե եկեղա բոլեղա եկած արի տուն։ Եկանք ասանք Լոս Անջելես մոտենում ապրում են երկու տեսակի մարդիկ։ Մեկը կամերային թատրոններ, մյուսը սալսետի վրա կանգնող աղջիկները։ Վերջում դուս են գալի, ասում ենք, դե բան հիմնականում 90% ասում են, փան միջազգանք, բայց շատ աղեղ։ Ես նաև այն երջանիկներից եմ, որ ես իմ ձեռքերով, իմ ընկերների հետ միասին թատրոն եմ կառուցել։ Ըմբողջնենք, կուլտուրական բառեր եմ ասում։ Ամեն բացվող առավոտ իմ գրպանը ինչ-որ գումարներ է լցվում ու ամեն բացվող առավոտ իմ ստեղից ինչ-որ բան գնում է։ Բայց թե Արամիս ջան դելը Թոշակառու եմ արդեն էլի չեմ բրա։ Չէ Արամիս ջան տեքստերը չեմ հիշում։ Արամիս ջան, շնորհակալություն, որ չմերժեցիք, եկաք, վստահ եմ, որ այսօր էլի հետաքրքիր զրույց ենք ունենալու, որովհետև ձեզ միշտ լսել, ձեր խոսքերը լսել, ձեզ ընդհանրապես լսելը դա միշտ հաճելի է։ Բացի նրանից, որ ասենք, ես այտենց ինձ համարում եմ ձեզ ընկեր ու մենք շատ ենք շփվում, վստահ եմ, որ մեր հետևորդներն էլ շատ հետաքրքրին, որովհետև շատ լավ բաներից ենք խոսալու, շատ կայֆ բաներից ենք խոսալու։ Ոնց եք։ Արդեն խոսամ։ Արդեն կարող եք խոսալ։ Որտեղ խոսում էր, ասի չխանգարեմ։ Նախ քեզ դժվար է մերժելը, եթե ուրիշ տեղ ավելի հեշտ է դա անելը, քեզ բնականաբար դժվար է, դա համար հաճույքով եկել եմ, փորձենք զրուցենք։ Ես իսկական ես այն երջանիկներից եմ, ասեմ, սիրելի հետևորդներ, այն երջանիկներից եմ, որ Արամիչը երբեք չի մերժում։ Ինչ հարցով, ոնց, ինչ, հաղորդման, բան, իսկ Արամիչը այդեն ժամանակ առ ժամանակ մերժում է, գոնե ես գիտեմ, ու մերժելուց ուղղակի այնտեղ ասում են սենց, Արամիչն ասում է Յանը բայց իմ պարագայում հետ չի եղել։ Արամիս ջան, ոնց եք, ինչ կա, ինչ չկա, գործ, քեֆ, հալ, ինչով եք ներկայիս պահին զբաղված։ Պարկասու ամեն ինչ լավ է, ինչ վերաբերում է գործերին, գործերի անցումով գնում են։ Դե գործերը ուզում եմ ասեմ, ինձ շատ լայնածավալ չի, ներկայացումներն է, նոր ներկայացումներն է։ Էտա ուրիշ որևէ տենց զբաղմունք չկա, շուտով մեզ է գալիս ամառը կսկսի նաև կինոն, դա այնքան ժամանակ է տանում, որ որևէ ուրիշ բանով զբաղվել դեր շուտ է։ Ու ամենակարևորը ես կարծում եմ, որ այս տարի վերջապես կիրականացնեմ իմ երազանքը, կլինի դպրոցը, կլինի աշխատանք երեխեքի հետ, այդ ինձ համար ամենակարևորն է։ Մենք հիմա խոսում ենք այս դպրոցի, ավելի ճիշտ երեխաների, սկսենք խոսել երեխաներից։ Դուք այն տեսակ մարդկանցից եք, Արամիս ջան, որ ձեզ, ասենք երեխաներն էլ փոքրիկ օրինակ այսօր որ գալիս եք այստեղ մեծ շատ փոքր երեխա եկավ Արամիչին մենք շատ փոքր երևի կլիներ մի 5 տարեկան մաքսիմում բան եկավ Արամիչի մոտ բարև ձեզ ես ձեզ տելևիզորով տեսնում եմ ձեզ սիրում են երեխաները ինչի՞ց է Արամիչս երևի նայած որ ես եմ իրանք շատ սիրում շատ եմ սիրում երեխաներին ինձ շատ հետաքրքիր է իրանք հետ աշխատել որովհետև իրանք անկեղծ են ազնիվ են իրենք ասում են ինչ որ մտածում են եթե սիրում են եթե չեն սիրում ես քեզ մի անգամից ասում ու գնում երեք էլ բալիկների համար եկյատ էի կարծում գրախանութներից մեկում երևի կլինեն մի 30-40 երեխա փոքր գիտես ոնց են իրանք լսում ոնց են իրանք ռեակցիա տալիս հեքիաթին ու փորձում են մինչև դու վերջացնես հեքիաթ իրանք շարունակեն մանավանդ եթե անծանոթ է ու պայմաններ են դնում մեկը կար երեխեքից որ ասեց ես խելոք կնստենք լսեմ չեմ խանգարի բայց ասեց տեսնում ես այն գիրքը շուրսենց ստիլաժներ էր վերևը գիրքեր ասեց հետո աստիճանը որ դնես կբարձրանաս ինձ համար իջաստիս այդ գիրքը ասի իհարկե Դենց էլ արեցինք հենքյաթը վերջացավ, ինքը գնաց կտավ, ես չգիտեմ այդ գրախանութը դրեց աստիճան, բերեց դրեց, ասեց դե գնա բեր։ Դե գնա բեր։ Հա, խելոք բարձրացավ, մնացածն ուզեցին այդ վերևի բանը լրացավ։ Հատելտիվ տտվեցիք երեխեքին։ Արամիչս, մի հատ վերադառնանք 90-ականներ, երբ որ դուք Արմեն Լևոնիչի հետ, կստացի ողջունելս Արմեն Լևոնիչին, Օվկիանոսից են կողմ, ես վստահ եմ, որ հիմա ինքը սպային մեզ դիտում է։ Լևոնիչ ջան, մենք ձեզ կարոտում ենք, սպասում ենք, այնց որ ինչ եք, եկեք, մենք սպասում ենք ձեզ։ Արմեն Լևոնիչի հետ սկսեցիք Այբենարան նախագիծը։ Այո։ Ու շատ մարդիկ, շատ ասենք սերունդներ դաստիարակվել են, կրթվել են, սովորել են հայերեն ու մինչ առ այսօր ինքը ակտուալ է։ Ես գիտեմ, որ համել հիմա պատրաստում եք Այբենարանի նոր արդեն տարբերակը։ Դե ժամանակները փոխվել են։ Եթե կարելի է մի փոքր կարելի է ճակերտները բացել։ Տես Ռավ ջան, ինքը ընդհանրապես մեր Այբենարն է 1000 անգամ ասել եմ ու չեմ զլանում 1000 անգամ էլ կասեմ, որ իմ արած աշխատանքներից ինձ համար ամենակարևորն է բոլորիս։ Ու ինքը
ամենացանկալին էր, որովհետև գիտես դրա ամենամեծ գնահատականն է, որ այսօր լինելով որևիցե քաղաքում աշխարհի վրա, որտեղ որ ապրում են հայ ընտանիքներ, ու երբ որ փողոցում մոտենում արդեն 25 անգամ 30 անց երիտասարդ կամ երիտասարդուհի ու ասում է շնորհակալություն, ես հայերեն խոսում եմ շնորհիվ Այբենարանի, դա դու այդ րոպեն քեզ ամենաերջանիկ ես զգում, ամենամեծ գնահատականն է։ Ու հələ դեր մինչև այսօր երեխաներն անում են, բայց երկար մտածենք, որ գիտես 90-ականների վերջ 2000-ականների ամենասկիզբ ժամանակները փոխվել են, այսօրվա երեխաների պահանջը մի քիչ ավելի շատ է։ Ու դրա համար միտքը կա, որ Այբենարանը անել նորովի, ընդ որում ասել եմ, ես շատ կուզենամ, որպեսզի նաև միասին անենք, որտեղ այնտեղ այնքան անելիք կա։ Ես համաձայն եմ, գիտեք, միշտ հաճույքով։ Մեկը Այբենարանը, որը կսկսենք կարծում եմ շատ շուտով սցենարի հետ է կապված ավելի շատ խնդիրները, որտեղ մեր սցենարի հեղինակն այլ է Միացյալ Նահանգներում Հակոբ Ռուբինյանը, դա համար կամ պետք է Հակոբին զորով բերենք, կամ փորձենք այստեղ մենք մեր ուժերով նորից անենք, ու բնականաբար հեքիաթները, որոնք սկսեցինք այն պանդեմիայի օրերին ու դու էլ ինձ հետ միասին, ու երեխաները հիշում ես ինձ ոգևորությամբ լսում էին, արձագանքում էին, այ մեկ էլ հեքիաթների պրոյեկտը հաստատ կշարունակենք, իրանք անենք արդեն ավելի կատարելագործված թիթիզ բաներով, որ երեխայի աչքի համար էլ ինքը լինի հետաքրքիր։ Ամեն ինչ կա, մնում է Ռուբինյանին բերենք Աշոտ Լևոնին։ Հեքիաթների համար Ռուբինյանն է պետք է շինենք իրենիքին։ Արմեն Լևոնիչին։ Հրանտ Արամիշ ջան, տեսեք, ես նախ այն երջանիկներից եմ, որ պատիվ եմ ունեցել ձեզ հետ խաղալ ներկայացում ու խաղում եմ ներկայացում կամերային թատրոնում, Նազար ներկայացում միջև վերջ ներկայացումը 40 տարի առաջ կամերային թատրոնում տեղի ունեցել պրեմիերա, Նազար միջև վերջ Արա Երնջակյանի հեղինակային ներկայացումը եւ այսօր էլ հələ այդ ներկայացումը խաղում ենք, հələ ակտուալ ու չգիտեմ ինչքան ակտուալ կլինի։ Ոնց եղավ ձեր, ասենք, մուտքը կամերային թատրոն, ոնց եղավ այս ամեն ինչը ոնց ստացվեց։ Ռաֆասոնիզմս այդքան հեռու գնա։ Որովհետև այն մեր YouTube-յան են մեր հետևորդները, իրանք սիրում են լսել ու սիրում են լսել լավ մարդկանց, ու ես վստահ եմ բոլորին հետաքրքիր կլինի եւս մեկ անգամ հիշացնել։ Չեմ ասում տենց երկար, բայց տենց միացիրուն բանով, որպեսզի շարունակենք սկսել արդեն ներկայացումներից։ Նո ասեմ sense, տես, իմ կյանքում կա 4 ամենաերջանիկ օրերը։ Դա բնականաբար իմ երեխաների ծննդյան օրերն են։ Արամի, Հայկի, Լիլիթի, Հրանտիկի, ես ասում եմ 4.5 որտեղ էլ փոքր է, խոսքը թորնիկիս մասին է, ու կա եւս մի օր, որը իմ համար ամենաերջանիկն է, դա 1976 թվի, հələ լսեք 1976 թիվ, հոկտեմբերի 10, երբ որ առաջի անգամ հրավիրվեցի այն ժամանակ կոչվում էր տղամարդկանց ակումբ, մինչև այդ դա Պոլիտեխնիկ ինստիտուտի ՈՒՀԱ-ի թիմներ կավեին կոչվածը, Արա Երնջակյանն էր կապիտանը ու իրենք վերջի խաղը, որ հետո փակվեց կավեին ընդհանրապես, դա 72 թիմներ ու խաղացողներից մեկը մեր Պոլիտեխնիկ ինստիտուտի թիմն էր։ Դա համար Արա Երնջակյանը այդ թիմը դա արդեն կհիշեն իմ սերնդակիցները, երևի այն ժամանակ ամենապոպուլար, ամենատոմս չգտնվող։ Հիմա էլ Արամիշ ջան։ Դե հիմա արդեն կամերային թատրոնը։ Էլ չգանք մեր պերիոդին։ Էլ մի թիթիզացեք։ Ու տենց համասարանում մենք էլ ունենք փոքրիկ տենց ուսանողական թատրոն, նաև կավեին էլ ենք խաղում, անգամ փակված վիճակում, հրավիրվեցի 18 տարեկան։ Ու առաջ անգամ ոտք դրեցի ապագա կամերային թատրոն, որ որոշեցինք մենք մեր անկյունը պետք է ունենանք, մեզ տվեցին մի հատ նկուղ, Կոմրիտմիության Կենտկոմ ասեց ձեզ, գնացեք սարքեք ոնց ուզում եք։ Ես նաև մի անգամ էլ ասեմ, այն երջանիկներից եմ, որ ես իմ ձեռքերով, իմ ընկերների հետ միասին թատրոն եմ կառուցել։ Չեմ կարծում, որ շատ մարդ կա այսօր մեր հանրապետությունում, ընդհանրապես չկա, որը որ գլուխ գուա, որ ինքը իր ձեռքերով իր թատրոնը կառուցել է։ Շատ թատրոններ, ասենք, վերափոխել են, նորոգել են, բայց որպեսի զրոյից կառուցեն, ես այդպիսի նման բան չեմ հիշում, դա կամերային թատրոններ, որը հիմա մենք արդեն ծերացանք, հազեցինք ձեզ, գնացեք, խաղացեք, ինչ ուզում եք, ոնց ուզում եք։ Արամի ջան, չէ, դուք այդ որ ասում եք, դուք անընդհատ որ ասում եք ծերացանք, ես օրինակ շատ կուզեմ այդ էներգետիկ դաշտը, այդ էներգիան ունենամ, այն որ ունեք դուք ձեր տարիքում, Արամի ջան, անկեղծ եմ ասում։ Նախանձում եմ։ Շատ մեծ տարիք է։ Թոշակառու է հիմա ձեզ հետ խոսում։
մի տարածավել թոշակ է Տարածավել թոշակ կարույա, բայց չի ստանում։ Ասում իմանաք չի ստանում, թոշակը չի ստանում։ Արաբիչս ներկայացումներից խոսենք մի փոքր։ Եթե գանք էլի ընդեղից պատմությունից, տան կամերային թատրոնի ներկայացումները, իրենք այստեղ խոսքը նրա մասին չի, որ իրանք ամենալավն են կամ էսեյնն են, իրանք ուրիշ են։ Արան Երնջակյան կարողացավ մշակի մի սիստեմ, հիմնվելով հիմնական սիստեմների վրա, Ստանիսլավսկի, Բրեխտ, Միխայել Չեխով եւ այլն, Գրատովսկի, այսինքն ու ստեղծեց մի հատ նոր երևույթ, որը ցավոք սրտի մինչև այսօր ուսումնասիրված չի մինչև վերջ։ Մեր թաթերա գետների կողմից։ Չնայած շատ լավ կներ, վստահ եմ, որ մի օր դա լինելու է։ Հա, համաձայն եմ, հա, որտեղ ինչի մասին խոսում։ Ու այդ սիստեմն է մենք հետագայում Արմենի Համբարձումյան, Արմեն Լևոնիչի հետ որդեգրեցինք ու մենք շարունակում ենք դա։ Դա Արա Երնջակյանի սիստեմն է, մոտեցումն է թատրոնին։ Դա համար իրանք շատ հետաքրքիր են։ Հա, թատրոնը միգուցե փոքր էր, բայց պատկերացման համար ավելի մեր երիտասարդ կնդիրներից քեզ ավելի շատ երիտասարդներն են լսում, իմ տարիքազնից ժամին քնած։ Չէ, ինքը Արտունն է։ Արտունն է։ Ժամիա որ Արտունն է։ Դա համար է կամաց խոսում ասի մարդկանց զարթացնել։ Որ պատկերացնես, կամերային թատրոնի ներկայացումների համար Տոմսի հերթը ձգվում էր մինչև համարը կինո նայերի։ Այդտենց հերթ են կանգնում, որ առնեին, ասենք, մի ամիս հետո, 2 ամիս հետո Տոմսերը եւ այլն։ Հասկացնեք, կողմից մենք մի քիչ լկստված դերասաններ ենք, մեր ներկայացումները պոպուլյար են շատ։ Ինչ վերաբերում արդեն տենց քիչ որ եկավ մի օր, երբ որ մենք հասկացանք, որ երևի մենք արդեն մեծացել ենք թատրոնի համար։ Այդ թատրոնի համար, որտեղ ինքը երիտասարդական ավյուն է ուզում, մոտեցումը ուզում է այսօրվա ժամանակակից, մենք ոչ միշտ ենք արդեն կարողանում ոտք գցել ժամանակի հետ։ Դա համար մեր սերունդը քիչ գնաց կամերային թատրոնին, դա էլ եղել ամենադժվար ինձ համար գիշերներից մեկը, երբ ես որոշում եմ ընդունում, որ այդքան տարի անց լույսը բացվել է ու ես չեմ գնալու թատրոն։ Գնալու եմ, չգիտեմ ուր, ոչ մի տեղ պրինցիպի։ Այդտենց, բայց իհարկե որպես հայրական տուն կամերային թատրոնը մինչև մալ դա իմ տունն է, որտեղ ես մտնում եմ, ոնց իմ տուն եմ մտնում, էլի իմ տուն եմ։ Ու դա նկատվում է ու դա զգացվում Արամիջս։ Այնտեղ հիմա ուրիշներն են արդեն օրենքներ թելադրում, խստություն անում, Ռաֆ ամեն ինչ իր ձեռքն է հավաքել, մենք մեր ձեռքը բաց տղեցինք, բայց ոչինչ էլ ասում են ամեն ինչ վերադառնում է։ Չէ, այդքան էլ չարչում։ Ես հաճիկով իմանայում եմ բոլոր ներկայացումները կամերային թատրոնի, որովհետև իրանք համ հոգի հարազատ են շատ, ու հետո ի վերջո անում են եւ իմ գոլեգաները Եվ մանավանդ իմ ընկերները, որովհետև Ռավժան, դու ես ընտեղ, մեր մի քիչ մեզանից իհարկե ավելի երիտասարդ, բայց Գրիգոր Ստեփանիշյան, շատ եմ ափսոսում, ինձ համար մեծ ցավ էր Գյորգի Նամիրագյան, որ գնաց, երևի վերջինն էր մեզանից, որ կար կամերային թատրոնում, չնայած բնականաբար էլի անցնում ես, երբ որ պատուհանից կամ մտնում ես ներս անմիջապես տեսնում ես Արային Երնջակյան, շեֆս, որը համ իմ բեմի կնքահայրն է, իմ բեմ բարձրանալու, համ ընդհանրապես իմ կնքահայրն է, ինքն է իմ կնքել Երուսաղեմում, ինքը ինձ ես Լուսինեին, իր դստրիկին, նենց որ դա անգամ բարեկամական կապեր է։ Հետո արդեն առավոտը բացվեց ու չկար կամերային թատրոնը, դա նշանակում է, որ ընդհանրապես թատրոնը չկա։ Ու պետք էր գտնել մի նոր աշխատանք, ինչ-որ մի նոր զբաղմունք, ու շատ-շատերը մերոնցից մի մասը հեռացան Հայաստանից, մի մասը այստեղ էին, ինչ-որ բաներով էին զբաղվում, եւ ես երբ Արմենը Համբարձումյանը, Լևոնիչես, այն ժամանակ էլի այսօր ցավոք սրտի լուսահոգի Արմեն հետ Մազմանյան, Բորիս հետ Արեշացյան հիմնեցին Գոյակ թիմը, որը զբաղվում էր համ մշակույթով, համ բիզնեսով։ Ես գնացի դեպի ավելի մաքուր բիզնես իմ ընկերներից մեկի հետ, Կարպիսի Թիտեզյան, դա Levon Travel-ն էր, այսինքն իմ էլի երեխաներից մեկն է, որը ծնունդ առավ։ Ու սկսեցի զբաղվել դրանով։ Անցան ինչ-որ տարիներ, մի օր պատահական Մոսկվայում հանդիպեցինք Արմենի հետ, Համբարձումյան, ասեց ո՞նց ես։ Ասի գիտես Արմեն, պրինցիպի լավ է, այնքան լավ եմ, որ շատ լավ է։ Բայց մի բան պակասում է։ Մի շատ կարևոր բան, որովհետև ասի գիտես Արմեն, ամեն բացվող առավոտ, երկի առաջի խոսքը վերցնենք, իմ գրպանը ինչ-որ գումարներ է լցվում, ու ամեն բացվող առավոտ իմ ստեղից ինչ-որ բան գնում է, այ ինչ-որ բան ինձանից գնում է, ու ես դրանից վախենում եմ, ասեց պատկերացրու ինձ մոտ նույնն է։ Ու երկուսով այդ օրը նստած Մոսկվայում սրճարաններից մեկում որոշեցինք, որ պետք է վերադառնանք մեր ակունքները։ Թատրոն։ Հա, ու այդպես ծնվեց Խաթաբալադայի միտքը,
բնականաբար շատ կարևոր էլեմենտ միացավ մեզ, դա Միքայել Ներպողոսյան, Վահրամ Սահակյան, իմ շատ սիրելի ու հարգելի Արտուր Սահակյան ու ստեղծվեց Խաթաբալադան, որը սենց ասեմ, արդեն անկախ Հայաստանի համար, ոնց որ ինձ համար են զրոյական կետներ, որից էլի նորից սկսվեց քայլերթը դեպի թատրոն։ Բնականաբար լիքը մարդ կա, որ ասում են դուք հիմար եք, ապուշ եք, բոլորը հիմա գնում են թատրոնից, մութ բան, պատերազմ, դուք գալիս եք թատրոն ու Արմենը ես մինչև այսօր պատրաստ եմ ոտքի վրա ծափարել, ոչ թե իմ ընկերոջը։ Արմեն հետ մենք ընկերներ ենք 58 տարի։ Վայ քո արա։ Հա, շատ վախենալու եմ ասում, 58 տարվա ընկերներ ենք։ 58 տարի։ Հա, բայց ես ուզում եմ ծափարեմ ոչ միայն իմ ընկերոջը, այլ Արմեն Համբարձումյանին, որպես երևի թե առաջին ու մինչև այսօր համարյա միակ թատերական պրոդյուսերն է, որը ուղն ու ծուծով գիտի լրիվ համաձայն եմ, գիտի ոնց կազմակերպել, ինչ անել, ինչպես հասնել հաջողության, այդ ճանապարհը սկսվեց ու մենք հասկացանք, որ բնականաբար հոգին հիմա լցվում է, բայց գրպանի մասն էլ չի կարելի մոռանալ, փորձեցինք ներկայացումներ անել նենց, նոր ձև տանք թատրոնի այդ ոճին, որպես ինքը կարողանա համ լցնի մեզ, մենք էլ կարողանանք լիցքավորենք մեր հանդիսատեսին, պլյուս ինքը նաև լինի շահավետ։ Չգիտես ինչի դա կոնչեցին կոմերցիոն թատրոն։ Հա, չգիտես ինչի։ Հա, մինչև հիմա չեմ հասկանում դրա կոմերցիոնը որն է, բայց ամենայնպես ժանդամ ոնց ուզում են կոչել, կարևորը որ հանդիսատեսին դուր է գալիս։ Խաթաբալադ, Mea culpa, Ժանգոտ Բանալի, բոլորն էլ մեր մշակութային պատմության մեջ ամեն մեկն իր ուրույն տեղն ունի, վերջերս կայացավ պրեմիերա Առաքել ներկայացման։ Ես կուզեի, որպեսզի մենք զրուցեինք Արամիջս Առաքել ներկայացումից, կստացի սիրելի հետևորդներ, ովքեր որ դեռ չեն դիտել Առաքել ներկայացումը, կասեմ, որ հունիսի 19-ին եւ 25-ին Ստանիսլավսկու անվան ռուսական դրամատիկական թատրոնում դուք կարող եք գալ եւ վայելել Հրանտ Թոխացյանի եւ Սամվել Թոփալյանի, բեմադրել է Արտուր Սահակյան եւ սցենարի հեղինակն էր Գևորգ Ալթունյանը, հրաշալի ներկայացում, այսօրվա խոսք, այսօրվա ասելիք, ես թեթև մի հատ ասեմ, ինչ-որ գովազդիկ անեմ, թե ներկայացումը, մտահաղացումը, ոնց եղավ, ոնց ծնվեց, ինչ ձև եղավ, բնականաբար պրոդյուսեր Արմեն Լևոնիչ, Արամ Թոխացյան, բոլորին ջերմ բարևները, կարող եք համենալ եւ վայելել այդ հրաշալի ներկայացումը, ես տեսել եմ perfect։ Օտար բարերն եմ, էլի օգտագործում։ Արամից առաջի տենց մեծ գործն է ներկայացումը, Արմեն Համբարձումյան փորձեց իր փորձով կիսվել Արամի հետ, որոշ մասով ամբողջովին դեռ շատ դժվար է փոխարինել, բայց հուսով եմ մեր հրավերից հետո շուտով կվերադառնա։ Եկեք, տենց է։ Հա դե երիք եղավ բոլորը եկած արի տուն։ Տես, մեր առաջի գործերից է, որ մենք արեցինք, որի հեղինակը Վահրամը չի Սահակյան։ Որովհետև մտահղացումը կար Գևորգի մոտ Ալթունյան, մտահղացումով ինքը կիսվեց ամենածանր պերիոդում մեզ համար, ամենածանր դա 20 թվականի նոյեմբերն էր, երբ որ բնականաբար ամեն ինչ քո ուղն ու միտքը ուղերն ու ուրիշ տեղ էին, եւ որ կացեց այսենց պիես կա, ծնվել է ինքը։ Կարդացի ու հասկացա, որ այդ այն պերիոդներ, երբ որ ես ինքս ինձ համար որոշել եմ, որ հնարավոր է բեմ չբարձրանամ։ Ես կարծում եմ, որ հա նոյեմբերի 9-ից հետո շատ դժվար կլինի կամ տարիներ են պետք, որպեսզի վերականգնվեմ, բայց այդ պիեսը ինձ ոնց որ հետ բերեց ու աշխատեցինք շատ երկար պիեսի վրա, ինչ խոսք, Արտուրն էլ միացավ մեզ, Արմենն էլ, ինքը ծնվեց, այդ երեխան ծնվեց, բարձրացավ բեմ ու ոնց որ թե հանդիսատեսը ընդունեց, տեսնենք, հələ դեռ ինքը դեռ երիտասարդ է, ինքը դեռ ես վստահ եմ խաղացվի եւ ես մեկ անգամ ուզում ասեմ, որ սիրելի հետևորդներ կարող եք ձեռք բերել տոմսերը եւ Ստանիսլավսկու անվան ռուսական դրամատիկական թատրոնում վայելել Հրանտ Արամիջի հրաշալի խաղը, իրոք այսօրվա մասին, իրոք իր ասելիքով, իր ձևով, իր այն ամեն ինչով տարբերվում է, դե ընդհանրապես Արամիջս ձեր խաղը միշտ է տարբերվել։ Ես այտենց ինչ հիշում եմ ինձ, իսկ ես ինձ հիշում եմ մոտավորապես արդեն մի 40 տարի Արամիջ ջան, ես էլ եմ այտենց մեծացել Արամիջ ջան, ես էլ իմ մոտ էլ եկի Այբենարանը, հետո մեր բակը, հետո այտենց նմանատիպ լիքը պրոյեկտներ, դե այն վաղ գյուղից մի քիչ դժվար էր գալ քաղաք եւ վայելել ներկայացումներ, ես ավելի այտենց հերոստատուցով եմ դիտել Հրանտ Արամիջի ներկայացումները եւ այսօր բախտ է ինձ վիճակվել կրկին Արամիջիս հետ կամերային թատրոնում խաղալ
Նազար միջևերջ ներկայացում է, այնպես որ բաց մի թողեք հնարավորությունը եւ հաճախ եք թատրոն, որովհետեւ թատրոնը լավ բան է։ Ընդ որում ռավ ասեմ, որ Նազարի իմ ամենասիրած ներկայացումներից մեկն է, եղելա կա ու հայլ կլինի ու ես շատ ուրախ եմ, որ միասին ենք խաղում, այսինքն իմ վերադարձը Նազար ներկայացմանը ես շատ ուրախ եմ, որ մենք միասին սկսեցինք աշխատել, որովհետև քեզ հետ շատ հեշտ աշխատել բեմում, ինչպես եւ իմ մյուս երիտասարդ գոլեգան Սամվելը Թոփալյան, որը ես ինձ համար բացեցի նոր տեսակի Սամվել Թոփալյան, գիտեի իհարկե դերասանին եւ Մալյան թատրոնից եւ Գորի թատրոնից իր հերոստատեսային աշխատանքներից, բայց նորովի ինձ համար բացահայտեցի Սամվելին Թոփալյան։ Հենց որ շուտով էլի այդ ծրագրային ներկայացումներից եւս մեկին կանդրադառնանք, այնց որ պատրաստվի, գիտեմ որ ժամանակը շատ է, շատ է ծախսում, գործերը շատ են, բայց միևնույնն է, իրար հետ բեմ բարձրանալ համար Արամիշ ջան, միշտ պատրաստ։ Ես կարծում եմ, որ մենք լրիվ նորովի այլ ընթերցման բեմ կբարձրացնենք Ժան-Գոտ Բանալին։ Մեծ ուրախությամբ, մեծ հաճույքով սպասեք, անակնկալներին սպասեք։ Արամիշ ջան, տեսեք, դուք իմ համար այն դերասանների շարքում եք, որ տարիքային ասենք են, որ դե բան ջահելները բան, սենց սրանք ես սրանց հետ բան, սենց այդ դիրքից երբեք չեք շփվել երիտասարդների հետ, թե թատրոնում, թե ասենք, չգիտեմ, ինչ-որ միջոցառումներ կլինի կամ միշտ շփումն եղել է լավ։ Այ ոնց է ձեր մոտ ստացվում, ասենք, այդ տարիքային այդ բանը պահել, էլի, երիտասարդների հետ երիտասարդ, թատրոնում, ասենք, չգիտեմ, կան, չէ, մեր իրականության մեջ կան դերասաններ են, որ դե այդ ջահելների հետ ինչ խաղան, կամ ինչի, կամ էս կողմը, բայց դուք այդ չունեք այդ։ Բրավ, այդ կոմպլեքսներից է։ Չունեք։ Հավատա, այդ կոմպլեքսներից է, որովհետև իմ սերնդակիցները պետք է հիշեն, որ ես էլ եմ եղել երիտասարդ։ Իմ կողքել են եղել հմուտ վարպետներ, մեծեր, որոնց հետ ես բեմ եմ բարձրացել ու բարեբախտաբար իրանց վերաբերմունքը այն որ գոնե ում հետ ես պատիվ եմ ունեցել աշխատելու իրանցն էլ էր այտենց, իրանք ընկերական էին մոտենում, իրանք աշխատանքի մեջ երբեք չի եղել, որ ես արդեն իս դու հլը sense բաներ չի եղել, իմ մոտ չի կարող լինել, որովհետև բրավ ջան, ես ասում եմ, մենք այսօր միասին ենք բեմի վրա, ես բեմի վրա լիքը բան կա, որ քեզանից սովորում։ Նայում եմ, ահագին բան, չէ, բաց են մնացածից, խաղի մեջ, մոտեցման մեջ, ոնց ես դու կարդում ես դերը, որովհետև ընդ որում քեզ համար շատ ավելի դժվար էր, որովհետև դու գիտեր, որ մինչև քեզ արդեն 5-ատ տիրացու է։ Այո։ Հա, ու մեկը մեկից լավ, ընդ որում։ Այո։ Ու դու կարողացար այդ դրա վրայով անցնել, այդ է շատ կարևոր։ Դու դրա վրայով անցար, ու մենք հիմա շատ հանգիստ խաղում ենք, իմ մտքով ճանտո լավ է։ Իսկ այն ինչ ավելի լավն էր կամ այն մեկը, տենց բան չկա։ Կա այսօրը կա իմ գործընկերը, մանավանդ որը նաև իմ ընկերն է բեմի վրա, ես ինձ հանգիստ եմ զգում, շատ լավ եմ զգում, ամեն ինչ նորմալ իր համար ընթանում է։ Ու մոտենալը տենց որ դե երբ որ մենք Հա, բայց դուք այդ հնարավորություն ունեք, Արամիշ ջան, որովհետև տեսեք, հիմա ես ասեմ մի բան, դուք, ասենք, հայտնի մարդ, ճանաչված մարդ, սիրված մարդ ոչ միայն հանրապետություն, այլ նաև հանրապետության սահմաններից դուրս գոնե ես եմ տեսել, շրջագայել ենք միասին Եվրոպայում, չկա ձեր մոտ այն բանը, որ դուք ասենք, ինչի է մնացածի մոտ այտենց։ Ինչի են այտենց, ինչի են այտենց։ Ասում եմ կոմպլեքս։ Լիքը օրինակ անկեղծ Արամիշ ջան, լիքը ունեմ ավակ գոլեգաներ կան, որ միջև այսօր էլ որ ասենք անցնում են իմ կողքով, ինձ չեն նկատում։ Չգիտեմ, ես էլ փորձեմ այտենց ի պատասխան տալ իրանց, որ ես ձեզ չեմ նկատում, թե դուք ինչ եք նկատում։ Ինչ եմ արել, ինչ վատություն եմ արել։ Ռավ ջան, ես կարծում եմ, որ նկատի, բարևի, դու քո հարգանքի տուր քտուր, որտեվ դու տենց տես քո ներքինով ես տենց, քո մարտեսակն է տենց։ Ինքը որ կա, ոնց ինքն է իրան պահում։ Չի կարող պատահի մարդ լինի տաղանդավոր, օժտված, խելացի, IQ-ն գոնե պլինտուսից մի քիչ ավելի լինի ու ինքը իր ավելի երիտասարդ գոլեգային տենց մոտենա։ Չի կարա տենց լինի, իրանք չունի։ Ուրիշ բան Ռավ ջան, ես կարող եմ բեմի վրա ասել Ռավ ջան, գիտես այստեղ արի սենց անենք, որտեվ սենց մի հատ փորձենք։ Այդ ուրիշ բան է, դա փորձն է, որը տարիները բերել է, բայց դա չի նշանակում, որ տաղանդը, որ Աստծո կողմից օժտված մարդը, որը պետք է նկարի, նվագի, πάρի, գրի, շինարար լինի, ճարտարապետ, բեմ բարձրանա, չի նշանակում, որ մի տաղանդը մյուսից սենց, այդպես չի լինում։ Տաղանդը, ինքը կամ կա, կամ չկա։ Այստեղ միայն փորձն է,
փորձով կիսվի, բայց քեզ պայս որ այստեղ մետր ընկից դու ընդամենը սանտիմետր դες չի լինի։ Ես քանի որ բանանք ուրեմն Արամիջի հետ նորից կրկնեմ Նազար ներկայացման ժամանակ դե Արամիջի ժամանակ կնեցա լինում որ մեկ ասենք չի մոռանում Չէ, մոռանում եմ։ Չի մոռանում, տեքստը չի մոռանում։ Ասենք այնց ստացվում որ դե կամերային թատրոնն ասենք դե այդ ուղղվածությունը թույլ է տալի որպեսզի դու ոչ թե բեմից այնպես անես որ հանդիսատեսը չի հասկանում որ ասենք դե այդ պայն ինչ-որ մի բան եղավ կիքսոտ, բայց գոնե դու բեմի վրա գիտես ոնց է լինում, ինչ ձև է լինում բան, ուրեմն հերթական ներկայացման ժամանակ որ ասենք տենց խաղացել են քաղաքին ինչ որ դեպքեր ա եղել որ Արամիջին տենց խաղի ժամանակ հուշում ես արևոտ Դեպքերն ամեն ներկայացում հուշում էր որտեղ գալիս է նիպա մոռանում է մի օր սխալվեցի մի օր բեմի վրա շփոթվեցի կանգնեց Արամիջը դες տեսակ Ջահելա տեքստը չգիտի Ռաբոջան տեքստը ինչ է սովորել Արարիցին ինչ ես Ռաբոն տեքստը խառնելա բեմում ինձ արեց խայտարակ հիմա դեռ պուբլիկան ծափարեց բան իհարկե բնականաբար այդ ամեն ինչը տենց մենք անցանք սիրուն ծափարեցինք անցավ գնաց բան բայց այդ ինչ ձև է Արամիջես այդ բան եղել որ մի օր կյանքից մեջ մի օր շփոթվեց դա մուռ է ռավ որտեղ որ գնում նստում եք պատմել տեքստը չի հիշում ես եմ հուշում սա այս բաներ անում Այ Արամիջան լավ ասում եմ թատրոնից մի փոքր չնայած թատրոնից ընդհանրապես չի կարելի կտրվել բայց մի փոքր անցնենք արդեն մի տեսակ դեպի հեռուստատեսություն Արամիջան վարում եք փոքրիկների համար հաղորդում Կրկին ու կրկին ոնց եղավ առաջարկը էլի դե ասում եմ կրկնվենք բայց ասում եմ հետաքրքիր է լսել Ընդհանրապես հեռուստատեսության հետ իմ հարաբերությունը մի շատ ծանր ու դժվար են եղել ես անկեղծ ասած շատ չեմ սիրում հեռուստատեսություն դա համար մի ձեռքի երևի անգամ մատերի կեսի վրա կարելի հաշվել որ ինչ եմ արել հեռուստատեսություն այս նախագիծը ինքը ես վաղուց էի նայել հələ դեռ երբ որ անգամ ռուսական էկրանին չկար ինքը այլ արտասահմանյան անգլիական տարբերակը կա իր ամերիկյան ֆրանսիական մի խոսքով համարյա բոլորը ունեն ու միշտ մտածում եմ մի հատ տենց հաղորդում լինի մեզ մոտ երեխաների համար ու ոնց որ համընկնեց հեռուստատեսությունից տվյալ դեպքում Շանթից հրավիրեցին մենք տնօրենի հետ Արտուրի հետ շատ երկար զրուցեցինք ասեց որ ուզում ենք վերցնենք այդ ֆորմատը ու ասաց Եթե ինչ վստահեք, ես կնեղանամ, որտեվ դա իմ երազանքներից մեկն է երեխաների ու այդ հաղորդմանը անմիջապես համաձայնվեցի եկան Լոնդոնից իր հեղինակները, որոնց հետ միասին որոշեցինք ստուդիա, լույս եւ այլն, ինչպես ֆորմատը ու հետո սկսեցին հավաքվել երեխաները ես առաջի իսկ հանդիպումը ոչ թե զարմանում ես, որտեվ Սենսենից ամեն երեխա տաղանդավոր է յուրովի բայց այդտենց երեխաներ մեզ մոտ ու այդ քանակի ոչ թե անսպասելի էր այլ օրինակ ուրիշ երկրները որոնք մի քիչ ավելի մեծ են չափսերով բնակչությունը շատ ավելի շատ ասում են որ դժվարությամբ են գտնում եւ մեզ մոտ հեշտությամբ գտանք ու հենց առաջի սեզոնը ցույցվեց որ շատ երեխաներ ունենք Ուրիշ բանա որ երկրորդ սեզոնին արդեն քանակը սկսեց չերիկել դա համար մենք որոշեցինք նաև արտերկրից հրավիրել տաղանդավոր երեխաներ ու դա մի նոր շունչ բերեց որտեղ ուրիշ մտածելակերպով երեխաներ կան ուրիշ ապրելակերպով ուրիշ ընտանիքում կամ ուրիշ մթնոլորտում մեծացած իրանք էլ իրենց նորությունը բերեցին Ռուսաստանից, Լեհաստանից, Ֆրանսիայից, Միացյալ Նահանգներից ահագին երեխաներ եկան հիմա էլի մի սեզոնը ավարտեցինք ու գնում է հիմա նոր ընդունելություն կամ հայտարարությամբ գալիս են երեխաներ որոնք մեծ հույսեր ունեն որ կհավաքվեն այնքան որ կսկսենք էլի նոր եթերաշրջան Այդ մի հաղորդումն է որ ինձ կապում է հեռուստատեսության հետ Սերիալներ հայկական սերիալների մասին չեք խոսում Արամիջան ասա դες լավ պատմություններ կա Արամիջի հետ կապված ասում ես չեմ պատմի Բայց շատ հետաքրքիր դες պատմություններ կան Պոշ ջան բարև հրավերները ավելի շատ դինում են Ռուսաստանից Արամիջ ջան Հա Ոնց եղավ համագործակցությունը ոնց երբ վանից հիմքը դրվեց որ ես գիտեմ շատ վաղուց է եղել դեռ 80-ականներին
այդ ժամանակվանից։ Տես Ռաջան, ունես ստասի, որ ես այն որ նստում միայն փնովում են սերիալները, բայց իրականում մտքի մեջ եղնեք։ Չէ, բայց դա փնովելու էլ է։ Երբ են իրանց հրավիրել, էդ էլ կա։ Մենք ունենք տաղանդավոր եւ ռեժիսորներ, ունենք տաղանդավոր դերասաններ, ունենք հրաշք օպերատորներ, այսինքն այն բոլորը, որոնք պետքա կազմակերպեն, այդ ամեն ինչ կա։ Մենք մի քիչ սենց կաղում ենք հեղինակների պահով, մի փոքր մեզ մոտ դրամատուրգիան կամ սցենարային այդ խումբը հələ դեռ պետքա աճի, սովորելու շատ բան ունեն, մոտեցումն է ինձ բանում։ Այդ դրա համար ես չեմ նկարահանվում։ Կան սերիալներ, որոնք ես նայում եմ, կան շատ քիչ, երևի եզակի 1-2, բայց ընդհանրապես դրա համար հրաժարվում եմ նկարվել։ Իսկ ռուսականը ինքը դեր այն ժամանակ այն ինչ որ այսօր կոչվում է ռուսական առաջին ալիք կամ ORT դրանից առաջ, այն ժամանակ դա կենտրոնական հեռուստատեսություն էր, որտեղ Սովետ Միությունն էր, այդ մի հատ։ 80-ականների կեսին շատ պատահական ազգությամբ հայ Արմեն Զուրաբովը, որը Թբիլիսիում Մարքսիզմ-Լենինիզմի ինստիտուտում Ստալինի բաժնում, Ստալինի գործերի մեջ գտել էր Կամոյի Սիմոն Տեր-Պետրոսյանի օրագիրը։ Ու այդ օրագրի հիման վրա ինքը գրեց գիրք, որովհետև մեր պատկերացումը Կամոյի մասին ու մինչև հիմա։ Անենց ա որ եղել է ինքը խուլիգան, շրխ, թրխ, այսպես կերպար ա եղել, համով, բայց խուլիգանոտ ու ոչ այդքան էլ առանձնապես այնց խելացի։ Պարզվում է, որ դա այդքան էլ տենց չի։ Ընդհակառակը ինքը շատ լավ կրթություն ա ստացել, ժամանակի ընթացքում բավականին հետաքրքիր պաշտոնների ա եղել, մինչև իր մահանալը ցավոք շատ շուտ, բայց այդքան ժանտա։ Որ գտել այդ գիրքը գրել էր, հետո որոշել էին դրա հիման վրա 3 սերիանոց ֆիլմ նկարել։ Կամոյի մասին 3 հատ ֆիլմ արդեն կար, Գևորգովն էր նկարել ժամանակին, անձամբ ճանաչում, Կամոյի վերջին սխրանքը եւ երրորդը, վայ ներողություն, որ Ոչինչ։ Հա, Գուրգեն Թոնունսն էր խաղացել Կամո ու ինքը ամբողջովին ասոցացվում էր Կամոյի հետ։ Այդ դերասանը, էլի ազգությամբ հայ։ Զուրաբովը իրեն էլ ասել են հենց դու էլ նկարի։ Իր նկարահանումները արդեն սկսվել էին ու Արմենը Զուրաբով պատահական հայտնվել էր Երևանում ու երեկոյան իր ծանոթներից մեկը բերել էր ներկայացման Նազարի կամերային թատրոն ու Նազարից հետո մոտեցավ առաջարկեց նկարահանվել Կամոյի մի սոված որևէ դեր, ասեց չէ, ես ուզում եմ որ հենց Կամո փորձես, ասեց մենք սկսել ենք արդեն ու այն ժամանակ էլ շատ հայտնի ռուս դերասան էր խաղում, անունն էլ չեմ ուզում ասեմ, բայց շատ հայտնի ժամանակ, ինքը ասեց ես պատրաստ եմ փոխեմ, որ խաղաս, դից համար պատվիրել եմ այդպես հայտնվեցի, տենց գնացի Մոսկվա, անգամ բան պրոբայել չեն արել Միանգամից դուրս եմ եկել նկարահանման հրապարակ ու 3 սեր է։ Ես շատ եմ ափսոսում մի բանի համար, որ այդ ֆիլմը ինքը 80-ականների վերջն էր արդեն, այն որ արդեն երկրում ամեն ինչ փոխվում էր, կարգերն էին փոխվում եւ այլն, իրան 3 երեկո ընդամենը, առաջի, երկրորդ, երրորդ սերիան ցույց տվեցին ու վեր։ Ու դրանով այդ ֆիլմը Իսկ կա համացանցում։ Չէ, չկա։ Չէ, որովհետև պետք է իրան, չգիտեմ, այդ ոնց են ասում, թվայնացնել եւ այլն, դե երևի ռուսներին առանձնապես դա չի գրել Կամոյի մասին ֆիլմ այսօր։ Ես ունեմ մի օրինակ, այն ժամանակ իմ շատ մտերիմ ընկերները աշխատում էին հեռուստատեսությունում ու իրենց ֆոնդերում գտան ձայնագրել էին, բայց ընդամենը սուպեր VHS ֆորմատով, չգիտեմ, շատերը չգիտեն դա ինչը։ Այդտեղ այդ մարտիկ են հավաքված։ Ընդամենը այդ տարբերակը կա, ես ունեմ, բայց իրան այսօր ցույց տալ մեր հանդիսատեսին չգիտեմ որքանով է ինքը հետաքրքիր կամ որքանով դրա կարիք կա, ես նայում եմ երեխեքը նայում են հերիկա, շատ լավ հիշողություն են։ Այդտենց եղավ առաջի ծանոթությունը, այն ժամանակ սովետական հեռուստատեսության հեռուստաֆիլմերի հետ, որից հետո արդեն ավելի ուշ այն մարդիկ այն ազգությամբ հայ պրոդյուսերները, ռեժիսորները, որոնք հայտնվեցին Մոսկվայում, իրենց ուրույն տեղը ունեցան Մոսկվայում, արդեն իրենց ճանաչում էին բան, իրանցից շատերը մեծացել էին մեր այբենարանը։ Կամ այն ժամանակ, ասենք, մեր բակներ, կամ ովքեր որ ներկայացումներն էին տեսել վիդեո կասետերի, կամ ասենք DVD-ների վրա, տենց հիշելով, երբ որ եկել էր միտք ինչ-որ մի ֆիլմ նկարել, որի մեջ կա հայի կերպար,
Այտենց հիշել էին ինձ, այտենց ընկա ոնց որ այդ գետի մեջ ու տենց հոսանքով իմ անընդհատ հրավերները միշտ էլ շատ են, բայց մի հետաքրքիր բան ասեմ, որ բավականին քանակությամբ, այսինքն մեծամասնությամբ ես հրաժարվում եմ։ Ասեմ ինչի, որովհետև հայի, իրանք ուզում են ցույց տան հայի կերպար, որը վայել չի։ Ես եմ գտնում, որ դա անգամ միջին հայի, եթե տենց արտահայտությունից կարող եմ թույլ տալ, ներկայացնում մեր ազգի որևէ ներկայացուցի։ Ոչ թե նրա համար, որ չէ, դե մենք այտենց չենք, չէ, հաճախ մենք հենց այտենցն ենք, բայց այդ չի նշանակում, որ հենց այտենցը պետք է մտցնես մեկի աչք, ասես հայ է սա, ասենք հայը կամ հարավային Կովկասի կամ Անդեր Կովկաս, դրա ներկայացուցիչն է։ Դա համար երբ որ հերթ եկավ հասավ արդեն իրանց մեջից ամենահայտնին, որտեղ կերպարը 85 սերիայում գլխավոր կերպարը հայր դա Մագիկյանն էր, վերջին Մագիկյանը ֆիլմն էր, որը ամենահաջողն էր իրենց համարել ու մինչև հիմա այդ ֆիլմը ցույց են տալիս, չնայած նկարանները 2015 թվականին ավարտվել են, ինքը վերջացել է։ Ես ասեմ իմ հարցը սովորել է, իմ հարցը սիրել է Հայաստանը, իմ հարցը ուսեցել է գա Հայաստան, ազգությամբ ռուս է իմ հարցը, իմ եղբոր կինը, հենց այդ սերիալից Արավիս ջան։ Ձեր կերպարից։ Այ ինքը ոչ ամեն անգամ էր ինքը ճիշտ ընկալվում, որովհետև ասում են, բա ինչ ինքը պետք է լինի ավտոսերվիսի տնօրեն, այլ ոչ թե ասեն գիտնական կամ բան, ու ասում են միջին ստատիստիկ հայը ինքը այսօրվա օրվա ինքը տնօրենն է ավտոսերվիսի, բայց շատ հետաքրքիր է, ես շատ շնորհակալ եմ այս ֆիլմի ռեժիսորին, որը վրացի էր ազգությամբ, Ռեզոն Գիգինիշվիլի ու շատ հայտնի ռեժիսոր, որը շատ ճիշտ ընկալեց այդ փաստը, որտեղ վրացի նկարի հայի մասին դա նոնսենս էր։ Ինքը համաձայնվեց նկարի, որովհետև մենք ֆիլմում իմ ընկերը սարքեցինք վրացի, այդպես կոմպրոմիս գնացի, իսկ հիմա շատ մտերիմ ընկերներ ենք Ռեզոյի հետ։ Ինքը արեց, որ ընտանիքը Մագիկյանը ապրում է Մոսկվայի ամենահանդրայտ շենքերից մեկում, այն շենքը, որը որ յուրաքանչյուր մոսկվացի գիտե, Դոմնա Նաբերեժնայի հայտնի, որ ինքը այդ շենքում է բնակվում, ինչ կահույք է տանը, ոնց է ինքը ապրում եւ այլն, այսինքն ինքը շատերի համար հայի կերպարի համար դարձավ շատ հետաքրքիր։ Նոր արդեն դրանից հետո եղան եւ ֆիլմեր, ցավոք սրտի լիամետրաժ ֆիլմերը ոչ միշտ են գալիս հասնում մեզ մոտ, որտեղ իրենց համար երևի կամ մերոնք չեն հravirում կամ իրենց համար շուկան փոքր է, անհետաքրքիր է, չեն բերում։ Իսկ սերիալները գնում են հերոստալիկներով Միայն այս համար ես 4 հրավերն եմ հրավիրել։ Թույն, հրաշալի։ Հրաշալի է, դժվար է լինելու ժամանակի առումով, այդքան ինքնաթիռով գնալ, գալ։ Բայց դե Արամիս ջան, դե Թոշակառու եմ արդեն էլի չեմ հրա։ Չէ, Արամիս ջան, տեքստերը չեմ հիշում։ Չէ, ես չէ, հիշում եմ Արամիսը սաղ տեքստերը հիշում եմ, ոչ չի հիշում, այդ մենք ենք որ չենք ընկնում, որ մեկ ասում ես հիշում եմ, դուք ինձ խանգարիք, չթողիք ասել ես իմ տեքստը։ Արամիջս վստահ եմ որ շատ հետաքրքիր պատմություններ ունեք, շատ, թե ճանապարհորդության։ Ես մի երկու հատ ասեմ, երբ որ շրջագայությունով մենք Եվրոպայում ինձ նաև բախտ է վիճակվել Լրանտ Արամիջի հետ, Նարեկ Դուրյանի հետ, Արմեն Լևոնիչի, Լալա Մնացականյանի, Լուիզայի Ներսիսյան, շրջագայել ենք հրաշալի ներկայացումով ամբողջ Եվրոպա անտենց։ Թամարան Պետրոսյան, Տոմոչկան մեր, ուրեմն Եվրոպայում դուրս էին գալիս, sense ոնց ասեմ, ամեն քայլապող ռուս տուրիստները, վայ, этот наш грант, хотя можно с вами сфоткаться, բանս գալիս էին, նկարվում էին, բան ու մենք էլ տենց այս դեմքով Սես նայում ենք, դե մեզ ոչ մեկ չէին ճանաչում, այնտեղ որ գնում ենք մեկ-մեկ, ասենք հայկական բանի մեջ էին գնում, որ թաղամաս կամ ինչ-որ հայրը, վայ, բարև ձեզ, բան, ինչ-որ մի երկու հատ ֆոտո բանես կմենքում, բայց ամեն կայլապող Արամիջի հետ նկարվում էին ռուսները, բան ու ամեն անգամ Արամիջս գալիս էր նայում էր մեզ, ինձ դրան չմոներ։ Վստահ եմ Արամիջս շատ պատմություններ ունեք, հետաքրքիր դեպքեր եղել են, թե շրջագայությունների ժամանակ, թե հյուրաքաղերի ժամանակ, կուզեի մի հատ են լավերից մի հատ տենց մեր YouTube-յան հետևորդներին տենց ըմբողջնեինք, կուլտուրական բառեր եմ ասում։ Գիտեք, քանի որ այնքան հիշվող բան կարող, հիմա ասենց պահի տակ որ հարցնում ես, չեմ կարող մի հատ ինչ-որ որևէ բան հիշեմ, որ ասեմ, այ օրինակ էս բոլորն են հիշարժան, իսկապես, թե նոր հանդիպումներ, նոր ծանոթություններ, արևմտահայ հանդիսատես հետ ոչ միշտ իրար հասկանալ, որովհետև ճիշտ է, մի քիչ լավ պահ։ Մի ժամանակ ամենասկիզբը 80-ականների վերջում, որ առաջի անգամ գնացինք Միացյալ Նահանգներ։ Այդ եմ ուզում Արամի, չէ՞ որ դե գնացեք փողը պրծել է։ Արամի շատ խնդալ է, պատմությունը շատ խնդալ է։ Ուրեմն այդ ժամանակ
մենք հիմիկվա հյուրախաղերի մեկնողները շատ լավ կհասկանան ինչի մասին է խոսքը, մենք խաղացել ենք մոտավորապես 25 ներկայացում։ Դա համարյա անհնար բան է այսօր։ Հա, մաքսիմում 3։ Հա, որովհետև իսկ այն ժամանակ հələ նոր էր ու լսի բեմ վրա խաղում ես, նայում ես դահլիճ ու շատիկ նայում ես։ Հենց պետք է որ ծիծաղան ուշ են ծիծաղում կամ բաց են թողնում, դե ասում ես դե հիմա նորա վերջում դուս են գալի ասում ենք հա դե բան հիմնականում 90% ասում են փան միջազգանք բայց շատ աղեղ որտեվ հայեր են լեզու իրանք ներկայացում են բան միջազգանք էկզոտիկ ա եղել հիացում ու զանգում են ինչ որ մեկին իրանք ասում են անպայման գնացեք նայեք շատ կապ շատ հետաքրքիր է փան միջազգանք բան միջազգացեք եթե Միացյալ Նահանգներում ասենք Միացյալ Նահանգներից ուզում եք ինչ-որ բան առնեք ուրեմն մտնում եք բերբեր կետեմ ուրեմն մի հատ էսպես կայք կա մտնում ես այդտեղ ինչ որ պատրել ես Ամերիկայի Միացյալ Նահանգներից ընդամենը կիլոգրամը 4500 դրամով դու կարողանում ես դա ունենալ տանը նստած սիրուն հանգիստ շատ արագ շատ մատչելի իսկ եթե դու մտնում ես ու ասենք այնտեղ գրում ես #լիքը բերբեր այնտեղ արդեն քեզ 2500 դրամ բոնուս են տալու ու պարտադիր չի որ դու միայն #լիք բեր հա Սարամիշը գրես էլի #-ը ինչա Ես եմ գրել որ իմանա Սես մի հատ բան կարա մեջ ուրեմն ինտերնետում սես մի հատ այսպես մի հատ բան Չէ դրանից հեռու ռախ չեն Ուրեմն ամենաառաջին մեր գնալը հրավիրը հայկական համայնքի կողմից չէր դալը խորհրդային միություններ 89 թիվ հրավիրել էր հրյա համայնքը ինչի որովհետև 85-ին երբ որ Մոսկվայում անցկացվում էր համաշխարհային երիտասարդության Ունիվերսիադան մշակութային ծրագրում Հայաստանը ներկայացնում ենք նաև մենք։ Էլի կային կոլեկտիվները, բայց նաև կանոնային թատրոնը ու իրանք տեսել են հրճվել էին ներկայացումները այդ ձևով, բանով, մանավանդ որ երկու ներկայացումներ արգելեցին մեզ խաղալ եւ Նազարը եւ պարոնայք ամեն ինչ կործանում է, բայց դեռ կարելի ապրել եւ զվարճանալ։ Տենց զիլ ներկայացում ունենք, այն ժամանակ կոմսոմոլները արգելեցին։ Ու Մարկ Զախարովը Լուսակի Լենինյան կոմունիստական թատրոնի, Լենկոմի թատրոնի, ասաց ես իմ դահլիճը տրամադրում եմ ձեզ, եկեք երեկոները ուշ 10-ից հետո անենք փակ դիտումներ, որտեղ այս ձևի ներկայացումը պիտի տեսնեն։ Ու Մոսկվայի թատերական բոմոնդը ու հյուրերից էլ որ թատերական մասնագետություններ գալիս են այդ ներկայացումները նայել։ Մի խոսքով այս հրեաներն է տեսել են տանենք Ամերիկա, փող կաշխատենք երևի տենց էին մտածել։ Ընդ որում ներկայացումը տալի ենք ռուսերեն։ Խաղացինք Նյու Յորքում, Սան Ֆրանցիսկոյում, բանի մասին տանենք Լոս Անջելես, ծախենք հայերի վրա։ Իրանց մտահղացում էր։ Եկանք հասանք Լոս Անջելես, բնականաբար մեր վրա փողերը խնայում էին, տանան ինչ-որ մի հատ մոտել։ Այնտեղ էինք ապրում, Հոլիվուդ այդ հիմնական փողոցի ու Լաբրեայի առանց մի հատ մոտել կա, ասեմ մեր հանդիսատեսին կա հուսով եմ որ հələ բալիկներ չեն նայում, ուրեմն այդ մոտելում ապրում էին երկու տեսակի մարդիկ։ Մեկը կամերային թատրոններ, մյուսը սալսետի վրա կանգնող աղջիկները։ Ուրիշ մարդ այդ մոտելում չկար, մենակ իրանք էնում եք ու քանի որ իրանք զգում են որ մենք վատ վիճակում ենք։ Այդ աղջիկները իրանք աշխատանքից հետո որ վերադառնում են տուն, մեր համար չէ, համբուրգեր, բանտես բաներ են բերում, կերակրում են խեղճ դերասաններ, լավ են բերում։ Հիմա երբ որ սրանք արդեն հյուրանոցի փողներ չտվեցին, բայց հələ երկու շաբաթ կա որ մենք վերադառնանք, տոմսերը տենց։ Թատրոնի այն կազմը, որը գնացել էր, բոլորը ունեն ինչ որ ծանոթ, բարեկամ, ազգակից։ Եկան տարան բոլորին, Ռավջան մնացի ես ոչ ոք չունեի, ունեի մի հատ դասընկեր, որը ապրում էր Բոստոնում, որը գնացել էր Եվրոպա ինչ-որ իր աշխատանքային գործերով ուրիշ մարդ չկար այդտեղ։ Այնտեղ այն տարիներին մանավանդ Ռավջան հիմիկվա պես չի, հիմա երբ որ դու գնում ես ու ես էլ գամ, այն որտեղ որ դու անգամ քո ընկերոջ մոտ կմնաս կամ հյուրանոցում կմնաս, ինչի արդեն բոլորն են անում։ Դու բնականաբար ինձ էլ կասել ում ծնգերոջ արգենակ որտեղ հիմնականում մեր երևանցի կամ հայաստանցի Իսկ այն ժամանակ բոլոր դռները այն ժամանակ տենց չէր։ Քիչ էին բնակ պայմաններ այդքան լավը չէին, մի սենյակի մեջ իրանց ընտանիքը ազև այդ իրանց ասենք, մեկին մերոնցից տարե պահում են։ Մի խոսքով մնացի մենակ, մի օր առավոտ արտացա տեսա որ այդ մոտելն է, դրա տեր ու տիրականը մի չինացի մարդ էր, որ արդեն սենց էր նայում, որտեղ մի շաբաթից ավել գումարը չենք տվել հյուրանոցի։ Սրա այդ հայացքի տակ ուզաչած բարև էի անցնում էի որ շուտ դե ինչ կտանես որ լոսում եղել է գիտի տեղ չուր գնաս մենակ ոտով
Դուս եկան այդ Հոլիվուդի վրա գնում գալիս, ասեն անգիր գիտեի աստղերը այդքան հատվածի։ Մի օր գալուս կարծացի տերամ սենց շենքի վրա գրած է Levon Travel։ Ասի Levon կարող էլի հայելն են։ Սենց կամած մտա այդ դռնից ներս, բան տեսա չէ խոսում են, արի մտա հայերեն են խոսում, ասի ուրեմն մերոնք են։ Մտա ասի բարև ձեզ, ասի կներեք ասի Պարոն Լևոնի կարող եմ տեսնել։ Այս կինը մի հատ սենց ոտից գլուխ չափեց։ Ասեց բարոն Լևոնը մի 30 տարի է իշխացել է։ Հանգրցակի ասես կներեք վայ չէի իմացել։ Ասի իսկ ով է այսօրվա պարոն Լևոնը։ Ասեց բարոն Գարբիս Տիտիզան ազգան արդեն խնդալու։ Տետեզյան ջան։ Գնացի կարպս նստած։ Իսկ իրանց այս հրյաները արդեն ինչ որ այդ բաներին հայկական բիզնեսներ ծանոթագին ուղարկե որ Հայաստանից թաթուն ենք բերել փող դրեք թող խաղան ձեր համար։ Հələ մինչև մտածում եմ, բան ինքը լսել էր, բայց չէր տեսել։ Մտա մոտը բարև ձեզ, ասի գիտեք պարոն Տիտիզյան ասի։ Ուրեմն ես ներկայացնում եմ Երևանի կամերային թատրոնը։ Ասում էր թատրոնում ստեղծված է անտերների կոմիտե։ Ես այդ կոմիտեի նախագահն եմ։ Ասի մի խնդրանքով եմ եկել ձեզ մոտ, ասի եթե կարելի է եկեք զանգահարենք Երևան, եթե այնտեղ ծանոթ բարեկամ ունեք, հենց հիմա հայրիկիս ասեմ տանի իրանց ռուբլի տա, այդ ժամանակ ռուբլի։ Ասի դուք ստեղ ինձ տվեք դոլար, որ ապրեմ։ Համարժեք։ Հա որ կարողանամ հյուրանոցը վճարեմ, ապրեմ մինչև գնամ Հայաստան։ Ասեց ես ոչ ոք չունեմ, բան, սենց բաներ, դեմի ասեց մարդուն ասեմ պարտքով տուր, գնայի բրես, ասի առաջի ակամ եկել փող ազում։ Ասի բա ինչ անեք, ասեց չի դեմ։ Մեկ էլ ասեց, բան ասեց, վերադարձի մոդել, իմացա որտեղ եմ ապրում, իր այդ օֆիսից մուտ չենք։ Ասեց երեկոյան կավարտեմ, մի բան մեկը մտածենք։ Ասի լավ, խելոք լսի ուրեմն մինչև ես այդ օֆիսից դրանցի ասա այդ մեր մոդելը մտա այդ մեր չինացին առ այս սենց դիմավորեց այս սենց որ ասի լավ ես մարդը կարող եմ չէ հայ արտնացել չինացը մի ագես գայչը բան մամիկոնյանի մի բան մեջը զարթրել էլի արա եկա մտա բան տարավ ինքը ճանապարհից մինչև վեր հարկ համարը բան մտա սեղանին ուրեմն սենց մեծ բանով սենց միրգ էր դրած Սարանը բացեցի մեջը ուտելիք, այսինքն ինչ-որ առօրյա ասեն, բան ինձ էտունի մի խոսքը, բան երշիկ եղն տես բան։ Պարզվեց ես որ գնում եմ, կարպիսը զանգում, ասում այդ ամեն ինչով ապահովեք, ես վճարացա, հա։ Երեկոյան էլ ինքը եկավ իր մի քանի ընկերների հետ, այնտեղ շատ տարօրինակ ֆրազա էր հնչել։ Այո, գիտեմ։ Որ կատակը տեցել մնաց միջև։ Բայց դա դրա ծնունդը է, այդ օրվա ծնունդը։ Տարան մի քիչ իրարից զբոսնեցինք բանես կոմենկում, հետո մյուս օր առավոտ ասեց պատրաստ կլինես, պիտի մեկնենք, ասի ունենք մեկնում։ Պարզվեց տանում են Վեգաս։ Այտենց։ Մի խոսքով, սենց ասեմ, ի շնորհիվ Կարպիսի Վարուժանի Կունդաղջան լուսավորի շատ ասում շատ ավագ Վարուժան այո ու եւս 2-3 մարդ ես վայելեցի Լոս Անջելեսը իր կողքի քաղաքներով ավելի շատ քան իմ բոլոր ընկերները որոնք բարեկամ այո բարեկամների տուն ուղակի դե սրանց հնարավորությունները մեծ են ես սպոլուտ գուլացեղա մինչև ճանապարհեցին եկան Կարպիսենք այն ժամանակ լինելով դաշնակցական իրանց մուտքը Սովետական Հայաստան փակ էր ու այստեղ վերադառնալուց Սփյուռքահայ կոմիտեում այն ժամանակ չգիտեմ էլ մինչև հիմա դա կարելի ասել չի կարելի ղեկավարում էր մարդ որը իմ շատ մտերիմ ընկերոջ հայրիկն էր ասացի որ պարոն Էսինչյան հարազատ անգամ ես իրան քերիով էի ասի իմ ընկերներն են այս մարդիկ իմ կյանքը այնտեղ ապահովել ու փրկել են փաստորեն։ Ես իրանց խոսք եմ տվել որ կհրավիրեմ, ասի դա անհնար բան է։ Ասում ես իրանց խոստացել եմ։ Այդ մարդը արեց ռոճն։ Ու կարողացան Կարպիսը, Վարուժը եւ իրանց եւս 3 ընկերներ վիզա ստանան ու եկան Հայաստան։ Այդտենց մենք մտերմացան Կարպիսի հետ ու մինչև հիմա այդ ընկերությունը ինքը շարունակում է բնականաբար իմ արդեն բոլոր մեր ընկերները Արիտնա որպեսի Կարպիս ջան ողջուններս քեզ էլ սպասում ենք արի մոռանալի բաներ են դրա համար այդքան համարյա եղբորպես մենք Կարպիսի հետ հարաբերություններ ունենք մինչև այսօր Աստված ինչքան որ էլ պետք է ապրենք այդ շրջանները տեն շատ հետաքրքիր Հա, բանում, հա, Ֆրանսիայում, ընեստացեց, որ պետք է ներկայացում խանք եկեղեցում։
Եկեղեցին ինչ սրահում էր, այդ սրահում սենյակը որտեղ որ Տեր հայրերը պետք է հավաքվեն, այդտեղ տվել էին աղջիկները հարթուկ էին անում, ինչ որ մեկ ծխում էին, մի խոսքով էլի այդ ախր հիմա սենց որ ասում ես ինքը բան չի, բայց շատ ծիծաղալի երևույթ է։ Բա երևույթը շատ ծիծաղալի է սկականից տենց։ Իրանց խանութի առածները իրար ցույց տալով բան, այդպես Տեր հայրերը։ Արամիջս, ասում եմ շատ շնորհակալ եմ, որ ինձ թվում է հետաքրքիր զրույց ունեցանք, ինչ չհասցրեցինք, ինչ կուզեիք, ասենք մեր հետևորդներին YouTube-յան, Facebook-ի, չգիտեմ, մեր էջի հետևորդներին, ինչ կուզեիք ասեիք, որպես ավակ ընկեր, որպես Հայաստանի Հանրապետության ժողովրդական արտիստ, մարդ, ում ասենք ներկայացումների, չգիտեմ, այբենարանների ու լիքը նմանատիպ լավ բաների տակ մեծացել են, դաստիարակվել են, ինչ կուզեիք ասեիք մեզ բոլորիս։ Եթե որպես դերասան, բնականաբար պետք է ասեմ, որ սիրեք թատրոն ու գնացեք թատրոն, դա շատ կարևոր է երիտասարդների համար, որովհետև թատրոնը արվեստի այն ճյուղերից է, որը երբեք չի հնանա, որովհետև մարդ ծնվել է, ես իմ նախնա տարերից մինչև այսօր միևնույն է, յուրաքանչյուր մարդ սիրում է այն կողպեքի արանքից ուրիշի կյանքը հետևից, թատրոնը այդ ուրիշի կյանքն է, որին մենք հետևում ենք, դրա համար թատրոնը անպայման պետք է գնալ։ Բայց հիմնականում չի այդ ժողովրդականներ բաներ մի կողմ, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Իմ ցանկությունն է, որպեսզի սիրենք մեր քաղաքը, սիրենք մեր երկիրը, սիրենք այն ամեն ինչ, որ մեզ շրջապատում է։ Իսկ այդ սիրելը մենակ ասելով չի, մենակ խոսքով չի, մենակ կենացով չի։ Այդ սիրելը մի փոքր բան գետնին գցելով է, մի ծաղիկ տրորելով է, մի շենք քանդելով, այն մի քիչ առաջ դիմացը տեսանք շենք ասում, որ դրա իրանքը տվել այդ մարդուն պետք է գնդակը հարել ուղղակի, որտեղ չի կարելի չի կա քաղաքին այդպես վերաբերվողը չի իրանք չունի խմի Երևանի կենացը։ Ինքը իրանք չունի համարի իրան Երևանցի։ Հայաստանում որևէ տեղ մի անճոռնի բան կառուցողը կամ ընդհակառակը մի գեղեցիկ բան քանդողը ամեն ինչ այսպես էսի իմն է այդտենց ասողը իրանք չունի լինի Հանրապետության քաղաքացի։ Մենք քիչ ենք այդտենցների որ ժամանակին վտարենք մի sense չէ լինի։ Սիրենք մեր երկիրը, դա ամենակարևորն է, գնահատենք մեր ունեցածը։ Գնահատենք այն երեխաների հիշատակը, որոնք սկսած 90-ականների առաջի պատերազմից 44 օրվա պատերազմը մանավանդ ամենածանր կորուստներով պատերազմը, որ մենք կարողանանք վաղեմիս օրը իրանք ունենանք իրենց շիրիմին այցելելուն նախ անպայման այցելեք Եղեգնուտ, դա շատ կարևոր է, դա շատ բան արդասնում, քո մեջ սովորացնում, որ կարողանանք պահենք իրանց հիշատակը, այդ մարդիկ իրենց կյանքը տվել են նրա համար, որ մենք այսօր ավելի ծաղկացնենք մեր երկիրը, ոչ թե իրար միս ուտենք, իրար արյուն խմենք, իրար անծենք, հայոյենք եւ այլն եւ այլն։ Հիմնականում դա։ Շնորհակալ եմ Արամիջս, շատ շնորհակալություն, որ եկաք, լավ գժական զրուցեցինք, շփվեցինք, կիսվեցինք, հիշեցինք։ Եթե իսկականից, եթե յուրաքանչյուրս մենք մեր մեջ արտնացնենք այդ սերը դեպի հայրենիք, սերը դեպի մարդ, սերը դեպի ընկեր, բակ, չգիտեմ, սիրենք յար, ուղղակի սիրենք յար, հավատացեք, որ շատ ավելի ամեն ինչ շատ ավելի լավ կլինի։ Հաճախ եք թատրոն, նայեք ներկայացումներ, Առաքել ներկայացումը, կամերային թատրոն, մի խոսքով լիցկավորվեք հոգևոր սնունդով, այսպես ասում ասենց լցրեք ձեր հոգիները ու հավատացեք լավ կլինի։ Ու վсё պիտի գնամ դու։ Չէ, Արամի ջան, չի տուն, հեսա ելնում ենք։ Էլ ենք խոսալու։ Հեսա ելնում ենք, նարեկը կոֆեա դնում, սուրոն բան անում, լիքը մարդ կա, ամեն մեկը մի Արտուրը։ Ինչ եք ուզում Արամի։ Չեն զանգելու մի բան ասել, խոսակ շփենք։ Չէ, կոմենտ կգրեն։ Կարող եք բաժանորդագրվել, կոմենտներ գրել, ձեր կարծիքը արտահայտել, բացելից եղեք այս հաղորդումը, հետո Արամիջի էջին կգրեք, ինչը հավանեցիք, ինչը չհավանեցիք, ինչն եք համամիտ, ինչը համամիտ չեք, ինձ թվում է այնց բան չկա, որ համամիտ չեք լինի, որովհետև ամեն ինչ շատ հրաշալի է։ Մի խոսքով ժողովուրդ ջան, լավ եղեք, առողջ եղեք, այսօր այսքանը, կհանդիպենք արդեն հաջորդ շաբաթ։ Bye bye։